Բարի երեկո, Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Խորհրդարանի ընդդիմադիր ամենամեծ խմբակցությունը Գագիկ Ծառուկյանի ղեկավարած Բարգավաճ Հայաստանը քիչ առաջ հրապարակեց իր որոշումը։ Սահմանադրական փոփոխությունների գործընթացին չեն մասնակցի։ Պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը հայտարարեց, իրավական առումով գործընթացը խոցելի են համարում, չմասնակցելու որոշումն էլ կուսակցության քաղաքորդում միաձայն են կայացրել։ Նիստի սկզբում Գայիկ Ծառուկյանի առաջարկով քաղաքորդի անդամները, պատգամավորները, տարածքային կառույցի պատասխանատուները ներկայացրեցին իրենց տեսակետը, իրենց դիրքորոշումը նախանշված համանդրական հանրաքվեի վերաբերյալ, որից հետո լսելով քաղաքորդի անդամների, տարածքային կառույցի պատասխանատուների տեսակետը, Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գայիկ Ծառուկյանը ներկայացրեց իր քաղաքական տեսակետը, նշելով, որ Բարգավաճ Հայաստանը մշտապես կողմ է եղել ուղիղ ժողովրդավարության այնպիսի կարևորագույն գործիքին, ինչպիսին հանրաքվեն է, այդուհանդերձ մենք չենք կարող որևէ մասնակցություն ունենալ իրավական առումով խոցելի այս գործընթացին։ Ուստի և հարգելի իմ գործընկեր լրագրողներ, ակնհայտ է նաև, որ այս գործընթացի հենց սկզբից իշխանությունը իրավական հարթությունից հարցը տեղափոխել է բացառապես քաղաքական հարթություն, խնդիրը վերածելով Սև Սպիտակի կործանարար հակամարտության։ Մինչդեռ Բարգավաճ Հայաստան կուսակցության համար մեր հասարակության մեջ ջրբաժաններ և բարիկատներ ստեղծելու գործելավոճը մշտապես եղել է անընդունելի։ Ժամանակն է վերջապես փակել հնի և նորի անպտուղ արճակատման այս էջը և մեր բոլորի հավաքական ներուժն ուղղել մեր երկրի և ժողովրդի համար առավել բարեկեցիկ ու բարգավաճ ապագա ստեղծելու գործին, և Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ջանք ու եռանդ չի խնայելու այս ամենը կյանքի կոչելու համար։ Ուստի և կուսակցության քաղաքական խորհրդի բոլոր անդամների, տարածքային կառույցների պատասխանատուների, պատգամավորների միաձայն որոշմամբ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չի մասնակցելու սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի անցկացման գործընթացին։ ՀՀԿ-ն էլ անխնակ հննադատեց սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի և ևս 6 անդամների լիազորությունները դադարեցնելու հարցով սպասվող հանրաքվեն, հակասահմանադրական որակեց այն, բայց քարոզարշավին չմասնակցելու որոշում կայացրեց։ Արդյոք սա հատուկ ընտրված մարտավարություն է իշխանության առաջին արձագանքը նախկին իշխանության որոշմանը։ ՀՀԿ-ն որևէ ձևով չի մասնակցի հակասահմանադրական հանրաքվեի քարոզարշավին, այսօր հայտարարել է նախկին իշխող կուսակցությունը, կրկին պնդելով, որ ապրիլի 5-ին նշանակված քվեարկությունը հակասահմանադրական է, հակաիրավական և հակաժողովրդավարական։ Այս արկածախնդրության միակ նպատակը հլու հնազանդ սահմանադրական դատարան ունենալն է, ասված է հայտարարության մեջ։ Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը լրագրողներից տեղեկացավ հայտարարության մասին, ասում է, ՀՀԿ-ի հայտարարություններին չի հետևում, քանի որ կարծում է, նրանք քաղաքական դաշտում որևէ կշիռ չունեն։ Կարող եմ ասել, որ այդ հայտարարությունը գնահատում եմ որպես ևս մեկ առիթ, ևս մեկ պատճառ, ևս մեկ դրդապատճառ շատ ակտիվ մասնակցել հանրաքվեին, շատ ակտիվ գնալ ասել այո, և ակնհայտ է, որ ինչ որ ուժեր փորձելու են և փորձում են քողարկված ձևով, ինչպես նաև բացեբաց սաբոտաժի ենթարկել հանրաքվեի պրոցեսը։ Ինչ վերաբերում է սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի և ևս 6 անդամի պաշտոնավարումը դատարեցնելու հարցով հանրաքվեի վերաբերյալ խորհրդարանական ընդդիմության դիրքորոշմանը, ապա այս ընթացքում այն չի փոխվել։ Լուսավոր Հայաստանը հայտարարում է, իրենք ոչինչ շտապ չեն ստեղծելու, այս ընթացքում էլ հանրաքվեի թեմայով չեն խոսելու։ Իրանց կանչեք դեպատի, իրանց հարց տվեք, իրանց հետ էլ բանավիճեք։ Լուսավոր Հայաստան ենքան աներիք ունի, եզերքի ենքան խնդիր ունի, որ պետք է զբաղվել այդ խնդիրներով։ ՀՀԿ-ն էլ հանրաքվեի մասին որոշումից մեկ շաբաթ անց էլ չի հստակեցնում իր դիրքորոշումը։ Չեն կարծում, որ ուշացնում են, ավելին պնդում են, թե միակ պայմանը, որից կախված է իրենց վերջնական որոշման կայացումը, դա ոլորտի մասնագետների հետ քննարկումն է։ Միակ պայմանը դա պրոֆեսիոնալ և շահագրգիր կոմպետենտ մասնագետների հետ իրավական հնարավոր խութերը, հետևանքները քննարկելու գործընթացն է, որը բնականաբար ժամանակատար գործընթաց է։ Փաշինյան Ալիև հանդիպում Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակներում այնուհանդերձ տեղի կունենա վաղը երեկոյան։ Մյունխենում արդեն մեկնարկել է ամենամյա միջազգային համաժողովը, որին թե Փաշինյանը, թե Ալիևը մասնակցում են։ Գերմանիայում գտնվող իմ գործընկեր Կարնեն Ասլանյանն է մանրամասներ փոխանցում։
Արդեն պատմական դարձած այս շենքում մեկնարկեց Մյունխենի անվտանգության ամենամյա համաժողովը, 5-տասնամյակից ավելի այս համաժողովը նույն հարկի տակ է համարում հավաքում աշխարհի առաջնորդների։ Մյունխենեն ժամանել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ նախագահ Արմեն Սարգսյանը, ինչպես հայտնի այս տարի համաժողովին մասնակցում են Միացյալ Նահանգների պետքարտուղարը, Ֆրանսիայի նախագահը, Կանադայի վարչապետը, Ռուսաստանի, Իրանի արտգործնախարարները, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը եւ այլ պաշտոնյաներ։ Իհարկե հայաստանցիներին հատկապես հետաքրքրում է Իլհամ Ալիև Նիկոլ Փաշինյան հնարավոր հանդիպումը եւ արդեն հայտնի է, որ վաղը համաժողովի շրջանակում նախատեսված է մոտ 45 րոպեանոց քննարկում Լեռնային Ղարաբաղի հարցով Երևանի ժամանակով 20:30-ին Իլհամ Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ, եւ այն վարելու է Ռուսաստան Ամերիկա հիմնադրամի նախագահ Սելեստա Վալանդերը։ Նիկոլ Փաշինյանը այստեղ մի շարք հանդիպումներ է ունենալու տարբեր երկրների ղեկավարների, մասնավորապես Մոլդովայի նախագահի, Նորվեգիայի վարչապետի հետ, ինչպես նաև Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի, Եվրամիության հանձնակատարի հետ։ Մինչև Մյունխեն ժամանելն էլ այսօր առավոտյան վարչապետը Բեռլինում հասցրեց երկու հանդիպում ունենալ, առավոտյան նա այցելեց առևտրաարդյունաբերական պալատ եւ տնտեսական ոլորտի բարձրաստիճան պաշտոնյաների հետ քննարկում անցկացրեց հայ-գերմանական երկկողմ հարաբերությունների մասին, ապա այցելեց քրիստոնեա դեմոկրատական ուսակցություն, եւ եւս մեկ անգամ թերևս հիշեցնեմ, որ հիմնական միջոցառումը Փաշինյանի մասնակցությամբ հայաստանցին շատ հետաքրող բաղն է Երևանի ժամանակով 20:30-ին, երբ նա Իլհամ Ալիևի հետ համատեղ քննարկման կմասնակցի Լեռնային Ղարաբաղի հարցով։ Այսօր մեկնարկեց հեմոդիալիզի պարագաների գնման մրցույթին վերաբերող աղմկահարույց գործի դատաքննությունը։ Մեղադրյալների շարքում է նաև Թավշյա հեղափոխության առանցքային դեմքերից մեկը, կասեցված լիազորություններով պետական վերահսկողական ծառայության պետ Դավիթ Սանասարյանը, որն այսօր էլ պնդել է մեղադրանքը չի ընդունում։ Դավիթ Սանասարյանի գործողությունների հետևանքով փակվել է նորաստեղծ պետական մարմնի հեղինակությունը, խաթարվել է պետական վերահսկողական ծառայության բնականոն գործունեությունը, հաղթվել են գնման գործընթացին մասնակցող կազմակերպությունների իրավունքներն օրինական շահերը, խաթարվել է գնումների բնականոն գործընթացը։ Դավիթ Սանասարյանի կողմից իր պաշտոնական լիազորությունները շարաշարելի և գնման գործընթացներին հայպետական վերահսկողական ծառայության աշխատակիցների ապօրինի միջամտությունը չկանխելու հետևանքով բժշկական կենտրոնների կարիքների համար հայտարարված գնման ընթացակարգերի տեխնիկական բնութագրերում ներառվել են գրման ենթակա դիալիզատորներին ներկայացող այնպիսի պահանջներ, որոնց համապատասխան դիալիզատորների ձեռբերումը ոչ միայն չի բխելնշված բժշկական կենտրոնների տարիքներից, այլև վտանգի տակ է դրել առանձնապես խոշոր չափերի արժեք ունեցող դիալիզի սարքերի անխափան շահագործումը և որակյալ բժշկական ծառայության մատուցում։ Այս պահին ինձ մեղադրում է նրա համար, որ ես իմանալով, որ իմ աշխատակիցը կառավարում է կոնկրետ կազմակերպություն և իր գործին զուգահեռ իրականացնում է իր բիզնես շահերը, ես ասում եմ, որ նման բան չի եղել։ Իմ աշխատակիցին բազմիցս ես հարցրել եմ, որ ինքը կապ ունի կազմակերպության հետ, նա ինձ հավաստիացրել է, որ չունի կապ, ես ունեցել եմ վկաներ հենց այդ հավաստիացումների ժամանակ, և վերջացնում եմ այդ գործով, դիալեզի գործով, որ Արգելի դատախազը ներկայացնում է, որ բժշկական կենտրոնների վնաս է տվել եւ այլն եւ այլն, այդ գործով կա քրեական գործ, դա ՊՎՑ ուսումնասիրության արդյունքն է, եւ բավական ժամանակ է, քրեական գործը ընթանում է, եւ արգելի դատախազը երբ որ նշում է, որ ուժվել է եւ այլն եւ այլն, եւ երբ մեկ դեպ մանրում ենք, չտեսնեմ, որ ինչ որ մի դիալեզով հիվանդ ուժվել է ՊՎՑ միջնորդությունից, ես չեմ փոշմանում, որ կոնկրետ ուսումնասիրություն արվել է Վանաձոր և Սուրբ Գրիգոր Լուսավորիչ ՊԿ-ներում, եթե այսօր վերադառնամ, նորից նույն ձևով ցույց չեմ տալու, որ պետության հաշվին մարդիկ երկշարությունան հասկանան։ Ծանոթացնենք նաև միջազգային նորություններին մեկ տեսաշարով։ Միացյալ Նահանգների Սենատը 5-7 օրը բանաձև է ընդունել, որը սահմանափակում է նախագահ Դոնալդ Թրամփի լիազորությունները Իրանի դեմ ռազմական գործողություններ կիրառելու հարցում։ Բանաձևը պահանջում է, որ Իրանի դեմ ռազմական գործողությունները պետք է հաստատվի Կոնգրեսում։ Բանաձևի հեղինակ դեմոկրատ սենատոր Թիմ Քեյնը և բանաձևի մյուս աջակիցները նշել են, որ այն ուղղված չէ Թրամփի դեմ,
այլ հաստատում է պատերազմ հայտարարելու կոնգրեսի սահմանադրական իրավունքը։ Ըստ սահմանադրության այդ իրավունքը կոնգրեսն ունի, ոչ թե նախագահը։ Դոնալդ Թրամփը եւ Բանաձևի դեմ արտահայտվողները իրենց հերթին պնդում էին, որ Բանաձևի ընդունումը սխալ ազդանշան կլինի Իրանին։ Մինչ քվեարկությունը փետրվարի 12-ին նախագահը Թվիտերում գրել է, թե երկրի անվտանգության համար կարևոր է, որ Սենատը չքվեարկի Բանաձևի օգտին։ Հիմա թուլություն ցուցաբերելու ժամանակը չէ։ Ամերիկացիների ճնշող մեծամասնությունը պաշտպանում է մեր հարձակումը ահաբեկիչ Սուլեյմանի վրա, նշել էր Թրամփը։ Բայց Բանաձևն ընդունվեց հանրապետականների վերահսկողության տակ գտնվող Սենատում, 8 հանրապետական սենատորներ ևս կողմ քվեարկեցին Բանաձևին, և դեմոկրատների հետ միասին այն ընդունվեց 55 կողմ 45 դեմ հարաբերակցությամբ։ Մեկ ամիս առաջ նմանատիպ Բանաձև էր ընդունել ներկայացուցիչների տունը, որը կատարելու պարտադիր ուժ չուներ։ Սենատում ընդունված Բանաձևի վրա Դոնալդ Թրամփը կարող է վետո դնել։ Նման զարգացման դեպքում նախագահի վետոն հաղթահարելու համար արդեն անհրաժեշտ կլինի սենատորների 2/3 քվեարկությունը։ ԱՄՆ Իրան լարվածությունը էլ ավելի սրվեց, երբ տարի սկզբին Բաղդադում անօթաչու թռչող սարքի միջոցով ամերիկյան ուժերը ոչնչացրեցին իրանցի բարձրաստիճան հրամանատար Քասեմ Սուլեյմանին։ Գործողության մասին Թրամփը կոնգրեսին տեղյակ չէր պահել։ Այդ գործողությունը հետևեց Իրանի կողմից Իրաքի տարածքում տեղակայված ամերիկյան ռազմակայանների հրթիռակոծումը, որի հետևանքով զոհեր չկան, բայց շուրջ 100 ամերիկացի զինծառայողներ ուղեղի ցնցում էին ստացել։ Չինաստանի տարբեր շրջաններից, նահանգներից ավելի շատ բժիշկներ են ժամանում կորոնավիրուսի օջախը համարվող Ուհան քաղաք տեղում պայքարելու վիրուսի դեմ։ Այսօրվա դրությամբ Ուհանում 3000-ից ավելի բժշկական անձնակազմ 21 թիմերով աշխատում են մի քանի հիվանդանոցների ինտենսիվ թերապիայի մոտ 2 տասնյակ բաժանմունքներում։ Չինաստանի առողջապահական ազգային հանձնաժողովի վերջին տվյալներով անցած 24 ժամվա ընթացքում ևս 121 մարդ է մահացել, 5000-ից ավելի նոր դեպք է արձանագրվել, կորոնավիրուսով վարակվածների թիվը գերազանցել է 63800-ը։ Այսօր Վալենտինի օրով Չինաստանին յուրօրինակ աջակցություն է հայտնել Թայլանդը։ Մոտավորապես 3000 ուսանողներ, դասախոսներ են հավաքվել և սրտիկներ ուղարկել կորոնավիրուսից տառապող Չինաստանին։ Չինաստանի ժողովուրդը հիմա մտահոգ և անհանգիստ է, ուստի մյուս երկրներից նրանց պետք է վստահություն փոխանցվի, որպեսզի նրանք կարողանան պայքարել վիրուսի դեմ, ասել է հավաքվածներից մեկը։ Միջոցառումը կազմակերպվել է ծաղիկներով, ավանդաբար զարդարված փղերով։ Թայլանդում մինչ հիմա կորոնավիրուսի 33 դեպք է արձանագրվել, զոհեր չկան։ Ազատության երեկոյան եթերաժամը 20:00-ին կհանդիպենք լուրերի այդ թողարկման ընթացքում։